Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Երևանը եւ Բաքուն այսօր ստորագրել են սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգը։ Ըստ հաղորդագրության, այժմ այդ փաստաթուղթը սկսել է ներպետական գործընթացների փուլը։ Այդ կանոնակարգը ըստ ապրիլի 19-ի հայ-ադրբեջանական հայտնի հայտարարության պետք է հաստատվեր մինչեւ հուլիսի 1-ը։ Սակայն, ինչպես տեսնում ենք, կանոնակարգի ստորագրումը տեղի ունենում 2 ամիս անց։ Թե ինչն էր այդ երկամսյա ձգձգման պատճառը, հայտնի չէ, սակայն հատկանշական է, որ կանոնակարգի ստորագրումը տեղի է ունենում Ռուսաստանի նախագահ Պուտինի հեռախոսազանգերից հետո Երևան և Բաքու, որոնք էլ հաջորդում են օգոստոսի 19-ին Բաքու կատարած նրա այցին։ Բաքվում Պուտինը հայտարարեց, որ Ռուսաստանը պատրաստակամ է օգնել թե խաղաղության պայմանագրի գործընթացին, թե սահմանազատմանն ու սահմանագծմանը, թե հաղորդողիների ապաշրջափակմանը վերաբերող փոխադարձ ընդունելի համաձայնություններին հասնելուն, եթե կողմերը իհարկե դեմ չեն։ Բաքվում նա հայտարարեց, որ Ալիևի հետ խոսակցության մասին կիրազեկի Փաշինյանին։ Օգոստոսի 23-ին, ի դեպ Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման տարեդարձի օրը, տեղի ունեցավ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցը։ 4 օր անց, օգոստոսի 27-ին, Պուտինը հեռախոսազրույց ունեցավ Իլհամ Ալիևի հետ, որտեղ վերստին խոսել էր հայ-ադրբեջանական գործընթացին 3 ուղղություններում աջակցելու պատրաստակամության մասին։ Բավականին նկատելի էր, որ Ալիևի հետ Պուտինի նոր խոսակցությունը ըստ էության զգալիորեն կապակցված է իհարկե լինելու Փաշինյանի հետ զրույցին։ Փաստորեն 2 օր անց Երևանը հայտարարում է սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգը ստորագրելու մասին։ Զրուցակիցս հանուն հավասար իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար Գայան Աբրահամյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տքին Աբրահամյան, իհարկե այս ստորագրումը այդ կանոնակարգի վերջապես կապված է Պուտինի այցի հեռախոսազանգերի հետ, թե ոչ դժվար է պնդել, բայց մի արժեք է, որ ժամանակագրորեն համենայն դեպս իրադարձությունները համընկնում են այն էլ այն ֆոնին, որ 2 ամիս ուշացում տեղի ունեցավ։ Հենց դրանից էլ սկսենք, որքանով Պուտինը կապ ունի այս պրոցեսի հետ։ Բարդ է իհարկե հստակ ասել, բնականաբար, բայց կարծես թե այո, Ադրբեջան ինչ-որտեղ սպասում էր այս այցին, բնականաբար սա պետական այց էր Պուտինի կողմից եւ բնականաբար մեկ ամիս չէ կամ մեկ շաբաթում չէր կազմակերպվել, մի քանի ամիս առաջ, գուցե անգամ կես տարի առնվազն առաջ այս ամենը կազմակերպված էր եւ պլանավորված էր, այսինքն գուցե իսկապես սպասում էին, որ այս մասին կկոմունիկացնեն, գուցե ինչ-որտեղ նաև կբացատրեն, կպարզաբանեն, որ սա ձեզ պրոցեսից դուրս բերման գործընթաց չէ եւ այլ եւ այլ, այսինքն, բայց նաև գուցե հավաստիացրել են կամ փորձել են ճշգրտել իրենց համար նաև քարտեզներ, այն քարտեզները, որոնք Գենշտաբում են առկա, այն քարտեզները, որոնք մենք երկու տեք ունեինք, եւ ի դեպ դա եւս արդեն հանրային փաստ է, որ այդ քարտեզները, որոնց հիման վրա այս գործընթացը սկսվեց եւ սկսվեց երկու ստեկ բանակցությունների արդյունքում, տրամադրվել էր ամերիկյան կողմից, այսինքն որպեսի հնարավորինս միջնորդ երկիրը, որը այս դեպքում հատկապես Ռուսաստանն էր, որը ամեն ինչ անում էր, որ այս պրոցեսը կյանքի չկոչվի կամ կյանքի կոչվի բացառապես իր շահերը սպասարկելու տեսանկյունից իրականություն դարձավ։ Այսինքն, այս սառումով այո, չենք կարող բացառել, հատկապես որ ժամանակագրական տեսանկյունից միանգամայն համընկնում են, չենք կարող բացառել Պուտինի որոշակի այդպես ներգրավվածությունը, բայց ոչ այն տեսանկյունից, որ հորդորել է Ալիևին ստորագրել, բնականաբար, որովհետև այս դեպքում այս գործընթացից իրենց դուրս մնալը բավական այդպես իրենց համար ոչ ցանկալի սցենար էր եւ բավական այդպես զայրացնող։ Դրա համար շարունակաբար միևնույնը պնդում է, որ մենք այնուամենայնիվ ունենք քարտեզներ եւ այլ եւ այլ։ Այսինքն հիմնական գուցե ձգձգման պատճառը դա հենց ռուսական կողմի Պուտինի հետ այս ամենը համաձայնեցնելու հարցը։ Ավելի շատ Ալիևի թերևս այս ամենի համաձայնեցնելն էլ, բայց նաև ենթադրաբար ի վերջո այս հանդիպումը իրենց շատ ավելի այդպես երկող իրենց շահերի, հատկապես Ռուսաստանի համար իջ տնտեսական շահերի առաջ խաղացման տեսանկյունից էր կարևոր, բայց նաև կարծում եմ նպատակ ուներ եւ նորից Ալիևին հիշեցնելու, որ պարտք ունի ստալու, իսկ այդ պարտքը միջանցքն է եւ այդ պարտքից հրաժարվել չես կարող, ինչը իրականում նաեւ ուղղակիորեն կապված է, եւ երբ 2 շաբթի արդեն այս կանոնակարգը հրապարակվի,
Եվ ես շատ հույս ունեմ, որ այն հրապարակվելու է և շատ այդպես հետքայլ արված չի լինի մեր կողմից ապրիլի 19-ի համաձայնագրից, որտեղ, ինչպես գիտենք, արդեն ֆիքսված էր որոշակի քարտեզ և որոշակի տրամաբանություն, սա արդեն իսկ նշանակելու է, եթե չի փոխվել, հա, այդ տրամաբանությունը, այսինքն, որ գոնե մեկ ունենանք մեկ փաստաթուղթ երկու տեքստ օրագրված, որտեղ ադրբեջանական կողմը ընդունում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը և հիմնվում է Ալմաթի հռչակագրով, իսկ Ալմաթի հռչակագիրը մեծ հաշվով այո չի ֆիքսում որևէ քարտեզ, բայց ապրիլ 19-ի համաձայնագրում որոշակի քարտեզ հստակեցված էր և հաջորդիվ արդեն է դրան հաջորդած հայտարարության մեջ դա ևս արդեն բարձ դարձավ և հրապարակային դարձավ։ Այսինքն, եթե իրապես ֆիքսվել է քարտեզ, դա կարծում եմ բավական լուրջ մեզ համար հաջողություն է և դա նաև կնպաստի, որ հնարավորինս խուսափենք միջանցքային տրամաբանությունից, հա։ Եվ այստեղ է, որ կարծում եմ Ռուսաստանը շտապեց Ալիևին հիշեցնելու իր պարտքի մասին։ Հիմա հերթով կգանք, կհասնենք բնականաբար նաև միջանցքին, բայց սկսենք նրանից, թե օրինակ Ռուսաստանի ինչին է պետք այստեղ խաղաղություն, հստակ սահմաններ։ Իհարկե պետք չի, ոչ սահմաններ են պետք, ոչ խաղաղություն է պետք, և սա ուղղակի հայտարարություն չի զուտ հակառուսականության դիրքից, որովհետև շատ հաճախ այդ մեղադրանքն է հնչում, որ ա, տեսեք, հակառուսները կամ ես ինձ հակառուս երբեք չեմ համարում, ես այո Պուտինյան ռեժիմին դեմ եմ, բայց ռուսական քաղաքակրթությանը, մշակույթին և այլն ես համարում եմ, որ բավական կարևոր նաև մեր ինքնության մաս են ինչ-որ տեղ կազմել ինչ-որ ժամանակահատվածում, բայց սրանք հարցեր են, որոնք այս դիրքից չենք քննարկում, այլ իսկապես իրենց շահերի դիրքից այս տարածաշրջանում խաղաղությունը որևէ կերպ, որպես պետություն, որպես նաև իմպերիալիստական այդպես նկարտումներ ունեցող պետություն, ինչ համար բնականաբար որքան կոնֆլիկտային լինի այս տարածաշրջանում, ինքը այդ կոնֆլիկտը կառավարողն է, իրեն հրճակել և շարունակում փորձել այդ դիրքից հանդես գալ։ Երկրորդ ամենակարևոր բանը, որ այո, սահմանազատում և դեմարկացիա և դիլիմիտացիա իր համար բոլորովին իրեն ձեռնտուչի, ինչու, որովհետև ՀԱՊԿ-ի որևէ կերպ այս գործընթացներում չներգրավվելը, հա, սեպտեմբերի հարցակումից հետո, դրանից առաջ և այլ մայիսի 12-ի հարցակումից հետո, հիմնական պատճառաբանությունը եղել է, որ դե սահմանային միջադեպեր են, իսկ քանի որ սահմանը գծված չէ, մենք չենք կարող որևէ կերպ գալ և մեր իրավական պարտավորությունը, պայմանագրային պարտավորությունը իրականացնել։ Հիմա եթե սահմանը գծվում է, իրենց պարտավորությունը, չնայած որ միևնույն է ընկալելի չէ և որևէ կերպ ընդունելի չէ, օրինակ ասենք ջերմուկի խորքը հասնելը ադրբեջանական զորքերի կամ ռմբակոծել ադրբեջանական զորքերի, այդպես դեմարկացիա չպետք լինի, որ հասկանան, որ ջերմուկը որևէ կերպ սահմանային միջադեպ չէ և այլն։ Բայց միևնույն ժամանակ, այո, ձեռնտուչի, որովհետև այս դեպքում որևէ կերպ, որևէ պատճառաբանություն այլևս չեն կարող ունենալ։ Իսկ այդ դեպքում ինչու է ռուսական կողմը համաձայնություն տալիս այս պրոցեսին։ Պրոցեսին մեջ լինելու և վերահսկողություն իրականացնելու համար, և այստեղ է նաև, որ այո, միջանցքի խնդիրը կարող են հենց այդտեղ փորձել նաև այդ առումով լուծել։ Իսկ ինչպես կարող են լուծել օրինակ այդ միջանցքի հարցը, եթե հիմա այս կառնակարգը հրապարակվում է, մենք տեսնում ենք, որ այնտեղ առանձնապես սարսափելի յետքայլեր հայկական կողմից չկան, առավելովս միջանցքի հարց չկա ու նման բաներ, ինչպես կարող են։ Միջանցքի հարց դրանում բնականաբար չի լինի, ընդհանրապես շատ կարևոր է ֆիքսել, որ միջանցքի հարցը նաև ընդհանրապես կոմունիկացիայի, կոմունիկացիաների ապաշրջապակման հարցը դուրս բերվեց խաղաղության պայմանագրից ևս։ Սա ամարտավարական տեսանկյունից, որքան էլ այո, սա բոլորովին մեր շահերից չէր բխում, բայց մարտավարական տեսանկյունից գուցե միակ տարբերակներ առաջ մղելու գործընթացը, որովհետև երբ ամբողջ պրոցեսը հատկապես խաղաղության պայմանագրային մասով, խաղաղության պայմանագրի մասով փակուղի էր մտնում, այդ փակուղին վակում է առաջացնում, անվտանգային վակում է առաջացնում և ուղղակի կարող է դրա ելքը լինել բավական լուրջ էսկալացիաների կամ նաև պատերազմական գործողությունների տեսքով, հա, այսինքն
բանակցային պրոցեսում վակումից խուսափելը մարտավարական տեսանկյունից տարանջատելն է խնդիրների։ Այսինքն հիմա դուրս բերվեց, դրանից առաջ դուրս էր բերվել արդեն սահմանազատման հարցը, այսինքն մենք ունենք 3 կտոր ըստ էության բանակցային ամբողջ բանի շրջանակում, խաղաղության պայմանագիրը որպես ավելի ընդհանուր, այդպես ամբրելա այս բոլորի, երկրորդ ուղղությունը եւ առանձին բանակցային հարթակ սահմանազատման սահմանագծման պրոցեսը, եւ հիմա արդեն 3-րդ հարթակն է ձևավորվում, կոմունիկացիա, այսինքն դա արդեն ավելի վաղ կար, կոմունիկացիաների բանակցային պրոցեսն է, կոմունիկացիաների ապաշարջափակման։ Սահմանազատման տեսանկյունից, եթե այնտեղ ֆիքսվում է քարտեզ, եւ ես հույս ունեմ, որ ֆիքսվել է քարտեզը, գոնե այն ինչի մասին խոսվում էր արձանագրությամբ 69 թվականի կամ 74-ից 79 թվականների քարտեզների տեսքով, ապա այդ դեպքում խոսել միջանցքի մասին բացարձակ որևէ հիմք այլևս չի մնում, եւ հետագայի համար էլ նաև էսկալացիոն կամ հա ռազմական գործողություններով դա իրականացնելը բացարձակ անհնար է դառնում։ Ինչու է Ռուսաստանը ուզում այս եւ ուզում է ներգրավել այս պրոցեսում։ Ես այստեղ մեկ այլ մտավախություն ունեմ, եւ այստեղ նաեւ Բաքվի այս ակտիվությունը եւ շփումը Ռուսաստանի հետ մեկ այլ մտավախություն եմ այս մտավախությամբ ինձ համակում, որ կարող է իրենք այլ պլաններ ունեն անկլավների հետ կապված։ Այսինքն, տեսեք, մենք վստահ ենք եւ առայժմ որևէ բանակցային պրոցեսում Ալիևը չի բերել որևէ իրավական փաստ, բայց նաեւ մենք գիտենք, որ նման իրավական փաստ եւ որևէ քարտեզում ֆիքսված չի եղել որևէ անկլավ, այսինքն ի տարբերություն Արցվաշենի, այսինքն բոլոր քարտեզներում Արցվաշենը ֆիքսված է որպես Հայաստանի Հանրապետության տարածք, բայց մնացած անկլավները, որը պնդում է Ալիևը որպես իր տարածք, որևէ փաստաթղթում ներգրաված ֆիքսված չէ, արձանագրված չէ։ Բայց մենք չենք կարող բացառել, որ նման ինչ որ փաստաթուղթ իրական կամ ոչ իրական փաստաթուղթ չկա Մոսկվայում։ Եվ այս շփումների ակտիվությունը եւ իրենց նորից հերթական անգամ ասելը, որ մենք ունենք քարտեզներ, չնայած շատ լավ գիտեն, որ այդ նույն քարտեզները նաեւ մենք ունենք եւ որտեղից ունենք այդ քարտեզները եւ այլն, եւ որ այս ամբողջ պրոցեսը դեմարկացիա դելիմիտացիայի հիմնվել է հենց այդ քարտեզների վրա, հիմա եւս մեկ անգամ ասել, որ մենք ունենք քարտեզներ, ես այստեղ մտավախացեցի, ուղղակի մտածել, որ գուցե այլ քարտեզների մասին է խոսում եւ որը կարող է վերաբերել անկլավներին։ Բայց սա եւս էլի միևնույնն է, չի վերաբերում Սյունիքի իրենց խոսքերով ասած Զանգեզուրի միջանցքին, դա որևէ կերպ միևնույնն է չի վերաբերում։ Ինչպես եւ ինչը կարող է վերաբերել այդ միջանցք կոչված։ Ոչինչը չի կարող վերաբերել, այսինքն կարող են ուղղակի պարտադրել, ինչպես հիմա սկսել են նորից վերհիշել եւ վերակենդանացնել մահացած եւ որևէ կերպ վերականդանացման հնարավորություն չունեցող նայմբերինի փաստաթուղթը։ Եվ հենց սա են միայն, այսինքն որևէ հիմք չունեն բացառությամբ նոյեմբերի իմնի փաստաթուղթը, որին հիմա հղում են անում, բայց որին հղում անելու ոչ բարոյական, ոչ իրավական իրավունք ուղղակի չունեն։ Իսկ ինչու է Հայաստանը այդ մեռած փաստաթղթի տակ շարունակում պարտավորություն ստանձնելու ստորագրություն։ Մենք պարտավորություն չենք ստանձնում, երկու պատճառ կա, որը մենք կարող ենք ընդունել չընդունել, բայց սրանք օբյեկտիվ իրողություններն են, որովհետև շատ եմ լսում, ես ինքս էլ ժամանակին մտածել էի եւ հայտարարել էի, որ ճիշտ կլինի մենք ուղղակի հետ քաշենք մեր ստորագրությունը, բայց կա մեկ մտավախություն, որ քանի որ թերևս սա միակ փաստաթուղթն է, որտեղ ֆիքսվում է զինադադարի փաստը եւ պարտավորվում են կողմերը, մեր դեպքում մեզ համար կարևոր է, որ Ադրբեջանը պարտավորվում է որևէ կերպ ուժ չկիրառել եւ ռազմական գործողության չկան, թերևս սա է միակ պատճառը, որ եթե մենք հետ ենք քաշում, կարող է այս պարտավորությունը իչիք լինել։ Սակայն սա, ասում եմ, սա այնքան էլ գուցե պատճառաբանված չէ, հիմնավոր փաստարկ չէ, բայց կարող է եւ իսկապես լինել պատճառ։ Մյուս կողմից մեկ այլ շատ ավելի կարևոր հիմք է, թե ինչու ընդհանրապես մենք
պետք է դուրս գանք այս պայմանավորվածության շրջանակից, դա այն է, որ այս փաստաթուղթը, նոյեմբերի մի փաստաթուղթը, որպես այդպիսին վերաբերել է բացառապես Արցախյան հակամարտությանը եւ մեծ հաշվով Արցախի վերաբերյալը, եթե Արցախը հայաթափվել է, եթե Արցախը չկա, եթե որևէ կերպ այդ փաստաթղթում առկա որևէ պարտավորություն այդ թվում նաև գերիների վերադարձ եւ այլ եւ այլը, որևէ գործողություն չի ֆիքսվել եւ չի իրականացվել, ինչու նոյեմբերի 9-ի 9-րդ կետը փաստաթղթի պետք է իրականացվի։ Բայց տեսեք, մենք բավարար փաստարկներ ունենք սրանք պնդելու, անգամ առանց մեր ստորագրությունը հետ քաշելու։ Ուղղակի սրա ռիսկերը նաև պետք է հասկանալ, հա, այսինքն գնալ կտրուկ գործողության այն դեպքում, երբ առանց կտրուկ գործողության դու ունես փաստարկներ ներկայացնելու, որ իսկ այդ փաստաթղթում եկեք այդ դեպքում, այսինքն դիվանագիտության տեսանկյունից ես կարծում եմ մենք ունենք դեռևս մեկ քայլ ևս, մինչ այս կտրուկ քայլը անելը, հա, մինչ ստորագրությունը վերցնի, այսինքն երկրորդ միջանկյալ քայլը, որ կարող է լինել, դա այն է, որ կարող ենք ուղղակի ասել, շատ լավ, նոյեմբերի 9-ի 9-րդ կետն եք ուզում, եկեք ուրեմն դրան նախորդած մյուս կետերը։ Առնվազն հիմա Արցախի ժողովրդի վերադարձը հայրենիք, գերիների վերադարձը եկեք իրականացնել, հետո անցնենք քննարկման միջանցքի։ Ես վստահ եմ, որ ուղղակի դա տեղի չի ունենալու եւ բնականաբար 9-րդ կետին ուղղակի չենք հասնել։ Այո, բացատրել հենց այդ փաստաթղթի առաջ։ Այսինքն առանց դեռևս կտրուկ գործողության գուցե կարող, որովհետև երբ կտրուկ գործողություն ես անում, այն մյուսների պահանջն էլ այլևս չես կարող դնել։ Իսկ մենք գիտենք, որ մյուսների պահանջը անգամ եթե դնում ենք միևնույնա չի իրականանալու, այդ դեպքում մենք շատ ավելի հիմնավոր պատճառներ ենք ունենում ուղղակի ասելու, որ դե տեսեք, նրանք չեք անում, մենք էլ սա չենք անում, եւ այդ տեսանկյունից մենք սաբոտաժ չենք իրականացնում, ինչպես պարոն Լավրովն է ասում։ Որտեղ է արևմուտքը այս սահմանազատման, սահմանագծման գործընթացում։ Արևմուտքը խորը այդպես արցակուրթային եւ հետ ընտրական շրջանում է, ինչը նաև հասկանալի է, որտեվ ընտրությունների ձևավորման ամբողջ պրոցեսը ազգա իրենց խորհրդարանն է հիմա այդ ձևավորման պրոցեսում, բազմաթիվ ներքին ընտրություններ, ներքին խշտություններ եւ այլ եւ այլը, եւ իհարկե նաև արցակուրթ, որ իրենց համար սրբություն է, եւ անգամ եթե էսկալացիա լիներ եւ պատերազմ լիներ, աստված մի արած է, գուցե շատ այդպես ակտիվ ներգրավածություն չունենային։ Սա իրենք դիտարկում են նաև իրենց աշխատանքային պարտավորությունների եւ իրավունքների տեսանկյունից, այնպես որ շատ ցավալի է, բայց այո, վատ ժամանակահատված ընկավ, սեպտեմբերին կարծում եմ որոշակի ակտիվություն կլինի այս տեսանկյունից։ 3 գումարած 3 Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանը խոսեց, ասաց, որ պետք է լուծվեն մի խոսքով բոլոր հարցերը 3-3 ձևաչափ, 3 գումարած 3 ձևաչափում, հիմա համաձայնեցնում են ինչ-որ հանդիպումների ժամկետներ, արտգործնախարարներ մակարդակով հանդիպման։ Այսպես Հայաստանը կարող է մասնակցել, հա, ուղղակի մասնակցություն ունենալ, գնալ տեսնել ինչ են խոսում այդ ձևաչափում, բայց ինչու է մեզ համար օրինակ անընդունելի մեր հիմնախնդիրները կամ էս, այսպես ասենք, հակամարտությունը տեղափոխել այդ հարթակ, որովհետև այդ հարթակի ցանկը, որ նայում ես, հիմա Վրաստանին դուրս դնենք, հա, այդտեղից եւ չի մասնակցում։ Այո, հետո կտեսնենք ինչ կլինի, նոր կարող ենք չափումներ անել իր մասով։ Հարթակի առնվազն 3 անդամը ըստ Հայաստանի իշխանության շահագրգռված է Հայաստանի պետականության ոչնչացմամբ, Իրանին փոքրինչ էսպես համանագծին թողնենք, հա, ի՞նչ ենք անում մենք այդ հարթակում։ Մենք այնտեղ մասնակցում ենք զուտ, որպեսզի Իրանին չնեղացնենք, այսինքն սա է հիմնական մեր ելակետը որոշման կայացման։ Եվ այս դեպքում եւ ընդհանրապես այս հարթակը մեծ հաշվով ստեղծվել է, որպեսզի Իրանը իրեն ներգրաված զգա տարածաշրջանային խնդիրներին։ Եվ իզուր չի, որ հիմա են նորից բարձրացնում, որովհետեւ եթե հիշում եք Ալիև Պուտին հանդիպման ժամանակ Պուտինը հերթական անգամ ասաց, որ միջանցքի հարցը մենք պետք է այնուամենայնիվ քննարկենք տարածաշրջանի այլ դերակատարների հետ եւս, իսկ դա բնականաբար Իրանի հաշվի առնենք այլ դերակատարների շահերը եւս, իսկ դա բնականաբար Իրանի շահն է,
եւ այստեղ գիտենք, որ Իրանը որևէ կերպ համաձայն չէ սահմանային որևէ փոփոխության, եւ սա է թերևս նաեւ մեր խաղակարտերից մեկը եւ մեր հիմնական հնարաններից մեկը, որտեղ այս առումով տեսեք, իրականում մենք անընդհատ ասում ենք, այստեղ արևմուտքը ունի կոնսենսուս, եւ իսկապես արևմուտքը հատկապես վերջին մեկ տարվա հատվածում առնվազն ունի իսկապես կոնսենսուս, որ դա չի կարող լինել էքստերիտորիալ ճանապարհ, դա պետք է լինի ներքին օրենսդրությամբ, տարածքային ամբողջականության պաշտպանությամբ եւ այլն, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ արևմուտքի համար կարևորը ռուսական վերահսկողությունը չունենալն է այս տարածքի եւ ճանապարհի վրա, եւ այս առումով շատ վտանգավոր է, որ Ալիևը նաև մեկ այլ ուղությամբ է աշխատում, հա, այսինքն եւ իրենց նարատիվներից մեկն էլ հենց դա է, որ այ պետք է լինի միջանցք, որպեսզի ռուսների վերահսկողությունը չլինի, այսինքն հիմա ռուսներին հաջողանալու համար, այո, իրենք հողում են անում նոյեմբերի 9-ի փաստաթղթին, բայց արևմուտքյուն բանակցությունների ժամանակ իրենք բոլորովին այլ նարատիվով են հանդես գալիս, հա, հիմնականում ասում են, որ պետք է լինի unimpeded ճան, այսինքն այդ անվերահսկել անխոչընդոտ ճանապարհ, եւ մեր տարածքային եւ մեր որոշակի վերահսկողությամբ, որպեսի ռուսների վերահսկողությունը, ինչպես գրված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում, չլինի, ինչը ես չեմ բացառում, որ ինչ որ մի օր արևմտյան տարբեր դերակատարներ, հատկապես կախված ամերիկյան ընտրությունների արդյունքից, փոխվի նաև դիրքորոշումը, եւ դրա համար եմ պնդում այս առումով մեր հիմնական տվյալ դեպքում բնական դաշնակիցը տարածաշրջանում Իրանն է, եւ Իրանի հետ, այո, պետք է խոսել, եւ դա է նաեւ պատճառը, որ այո, ինչ որտեղ պարտավորված ենք գնալ այդ 3+3 հարթակը, որովհետեւ ասում եմ, սա ավելի շատ Իրանին հաջողանալու համար է արվում, բայց մյուս կողմից նաեւ մենք անընդհատ, եւ դա հարաբերական բարբերաբար ասվում է, որ հայ-ադրբեջանական խնդիրները խաղաղության պայմանագրի օրակարգը մենք քննարկում ենք այն հարթակներում, որոնք արդեն իսկ ստեղծված են կամ բացառապես երկկողմ, եւ սա նաեւ պատճառը, որ Լոնդոնում այդ հանդիպումը տեղի ունեցավ, որովհետեւ մենք ֆորմատ փոխելու, բանակցային հարթակ փոխելու խնդիր չենք դրել, եւ այս հարցերը քննարկում ենք կամ երկուստեք կամ արևմտյան հարթակում։ Բայց Իրանի մասով էլ չէ, ինչ որ երաշխիքներ չկան, որովհետեւ Իրանի մասով չկան երաշխիքներ, բայց Իրանը կարծես գոնե մեկ տարվա վերջին մեկ տարվա ընթացքում բավական ամուր է իր դիրքորոշման տեսանկյունից։ Ինչու եմ սա պնդում, գոնե վերջին օրինակ ապրիլի 5-ից առաջ հիշում եք, հայտարարություն տարածվեց Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան, այդպես համատեղ հիստերիա են արտահայտում, եւ այդ ժամանակ մենք գիտենք, որ Իրանի վրա բավական լուրջ ճնշումներ են գործադրվել կամ այդպես բանակցային պրոցեսներ են գնացել, որպեսզի Իրանը եւս այդ հայտարարությանը միանա։ Միջդեռ ինչը իրենց դիրքից տպավորություն էր, որ այո, սա Իրանի դեմ է նաև, որովհետև ինչպես իրենք էին ներկայացնում, Հայաստանը արդեն դառնում է Եվրամիության անդամ, Հայաստանը արդեն դառնում է ՆԱՏՕ-ի անդամ եւ այլ եւ այլը, հնարավոր բոլոր այդպես հեքիաթները պատմում էին, բայց բարեբախտաբար Իրանը չտրվեց այդ սադրանքին եւ չմիացավ, եւ տարբեր նման իրավիճակներ են եղել, երբ Իրանը ասել է, որ օրինակ նաև Եվրամիության դիտորդների մասով ամեն անգամ հղում են անում Իրանին, ամեն անգամ Իրանից պատասխան է, որ մենք խնդիր չենք տեսնում այդտեղ, եւ եթե դա վերաբերում է բացառապես սահմանային վերահսկողությանը եւ այլն, խաղաղության պաշտպանությանը, մենք այդտեղ խնդիր չենք տեսնում։ Զախարովան ես վերջերս ասաց իր բարերով Զանգեզուրի միջանցքի մասով, իրենց հայտնի Իրանի դիրքորոշումը, եւ իրենք Իրանից մեկնաբանություններ են խնդրելու այդ իմաստով, հա։ Մենք ատունում իրավիճակը ինչպես կարող է փոխվել, որ Իրանը գուցե գնա ինչ-ինչ համաձայնությունների, օրինակ։ Դրանք բավական բազմաշերտ կարող են լինել, այսինքն կախված իսրայելա-պահեստինյան վիճակից, կախված նաև Իրանի պատասխանը, որ բարբերաբար ասում է, որ ես պատասխանել եմ, բայց խոհեմաբար եւ ունենալով բավական լուրջ դիվանագիտական փորձ ծառը դատելու եւ շատ ավելի այդպես հանդարտ գործելու տեսանկյունից, դեռևս հապաղում է, այսինքն կախված այդ զարգացումներից կարող է ինչ-որ իրավիճակում, այո, այնքան Ռուսաստանի հետ
համագործակցության դաշտը ավելի նեղանա եւ ստիպված լինեն ավելի համագործակցության միջոր գործողության գնալ, այդ իրավիճակում այո կարող է տրվել այդ ճնշումներին, բայց գոնե այս առաջիկա տեսանելի ապագայում քիչ հավանական է։ Իսկ Վրաստանի մասով։ Վրաստանի խնդիրը բավական այդպես մտահոգիչ եւ լուրջ է, կախված իհարկե ընտրությունների արդյունքից։ Չնայած բարդ է, այնպես չի, որ Վրաստանը շատ արագ է, ինչ ասեմ, Բելարուսի ճանապարհը բռնելու, որովհետեւ այնուամենայնիվ իրենք հանրային դիմակայունության տեսանկյունից շատ ավելի դիմակայուն են, քան օրինակ նույն Հայաստանը, նաև մաքրված է շատ տեսանկյունից, քան մեր պետական մարմինները մաքրված են ագենտուրային, գործակալական ցանցերից եւ այլ եւ այլ այդ տեսանկյունից, որքան էլ իրենք դատապարտում են Սակաշվիլին իսկապես ահռելի եւ մեծ գործ է արել այդ առումով, իրապես բավական այդպես արմատապես մաքրելով իրենց հանրային դաշտը, քաղաքական դաշտը, գործակալական որոշակի ազդեցություններից, ինչը բավական մեծ էր ժամանակին, հատկապես խորհրդային տարիներին, այս առումով իրենց բարդ է լինելու, բայց մյուս կողմից այո, մենք հասկանում ենք, որ եթե ընտրվում է այս իշխանությունը, վրացական երազանքը չափազանց բարթանալու է նաև մեր հարաբերությունների տեսանկյունից եւ մեզ համար, որովհետեւ Վրաստանի եվրոպականացումը եւ Վրաստանի տեխնացու դառնալը եվրամիության եւ այլն, նաեւ ունենալով վիզայի ազատականացման ամբողջ պրոցեսը մեզ համար չափազանց խնդրահարույց է լինելու իրենց հետ քայլը։ Այսինքն, եթե մենք մնում ենք տարածաշրջանում միակ այդպես ժողովրդավարություն, գոնե ժողովրդավարության ձգտող պետություն կամ գոնե եվրոպականացման ուղին գոնե այս փուլում դիտարկող պետություն, շատ դժվար է լինելու այդ միայնակ այս տարածաշրջանում որևէ կերպ մանևրելը։ Իսկ այդ դեպքում հետաքրքրությունը ինձ նկատմամբ հիմնականում այսպես են ճապում, ասում են, եթե Վրաստանը մեծանա, բայց միևնույն ժամանակ մենք շատ մենակ այդպես ստացվելու է, մենք սպիտակ ագռավ ենք անվերջ ծվատվելով տարբեր կողմերից, այդ առումով շատ ավելի բարթանալու է։ Այո, գուցե իսկապես հետաքրքրությունը մեծանա, բայց մյուս կողմից նաև կա մտավախություն, որ ընդհանրապես փակեն այս տարածաշրջանի թեման եւ փորձեն առավելապես Թուրքիայի վրա ինչ-որ բաներ շեշտադրումներ անելով հզորացնել ավելի, այսինքն տարածաշրջանում հեգեմոն դարձնել Թուրքիան, ինչը հերթական անգամ էլ մեզ ձեռնտու չի բնականաբար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս Հանուն Հավասար իրավունքների կազմակերպության ղեկավար Գայանե Աբրահամյանն էր։ Մեր եթերում կարճատև դադար է, որից հետո շարունակում ենք։